հաճախ հիմա տեսնում եմ, ամեն գնով փորձում են սովետական Հայաստանի տարածքը ներկայացնել, ընդ որում անդադ կրճատված տարածքները ներկայացնել, թե իբր սա Հայաստանի պետական տարածքներն է։ Մինասյան, ես առաջին հանրապետության պատմությունը շատ ու շատ դաշնակցականներից ավելի լավ գիտեմ, սա մեկ։ Ձեր ցույց տված գրքում բերված փաստերը բազմաթիվ այլ գրքերում բերված այլ փաստերի, այլ հուշերի, այլ փաստաթղթերի ու այլ քարտեզների հետ, ես շատ շատ վաղուց իմ ուսանողության տարիներին եմ ուսումնասիրել, ես նոր չի պիտի ձյանց ծանոթանամ, և ես պնդում եմ իմ ասած ու շարունակում եմ պնդել, հետ ձեր նշած 40-42 000 քառակուսի կիլոմետր այն է, ինչ դաշնակցական կառավարությունը համաձայնեցրել է ռուսական կառավարության հետ, որ պիտի մնար ըստ համաձայնության, սակայն փաստացի հողի վրա ոչ 42, ոչ էլ նույնիսկ 32, 1040 քառակուսի կիլոմետր հող այլևս չկար, այդտեղ նշված են հողեր, Արաքսից մի 10-12 կիլոմետր արևմուտք, Նախիջևան, Սյունիքից մի 10 կիլոմետր արևելք, որոնք մեր վերահսկողության տակ չէին արդեն այդ պահին, հիմա ասեմ ինչ, դաշնակցականների ապիկալ կառավարման շնորհիվ, ասեմ տենց, ոնց որ դուք եք գալիս տեղից, ասում քաղաքական գնահատական է, հիմա ինչ վեր կենամ, ասեմ Համո Օհանջանյանին, ասեմ հողատու, ասեմ վարչապետ Համո Օհանջանյանը հողատու է, հող է հանձնել, կարս է հանձնել, Արդահան ու Կաղզվան ու Օլթի ու էլ ինչա ասեմ, ասեմ, ես տենց չեմ ասի, որտեղ ես չեմ կարծում, որ ինքը հող է հանձնել, ես կարծում եմ, որ ինքը պայքարել է մինչև վերջ, որպես հայրենասեր մարդ, թուրքական ագրեսիայի դեմ, պայքարել է այնքան, ինչքան կարացել է ու պահել է այնքան, ինչքան այդ պահին մեր առաջին հանրապետության հիմնադիրներին հաջողվել է մինչև իրենց վերջին փամփուշտը կռվել ու պահել, ես չեմ պիտակավորի իրենց երբեք, ոչ մեկին մեր առաջին հանրապետության հիմնադիրներից, բայց ձեր տրամաբանությամբ, ձեր պարզ գծային լոգիկայով, ստացվում է, որ պետք է ասենք հողեն հանձնել, այդ բառից էլի դեպ, հանձնել է ընդհանրապես, որև է բան դիմացին ինքնակամ տալն է, ինչքան ես եմ տիրապետում հայոց լեզվին, որև է միքի զորով խլվածը չի կարելի համարել հանձնած, սա երկրորդ, ու եթե դուք իսկական ռևանշիստ եք, պան Մինասյան, եթե դուք իսկապես մտածում եք ազատու Միացյալ Հայաստանի մասին, եթե դուք իսկապես մտածում եք Հադրութն ու Շուշին հետ բերելու մասին, դուք երբեք ու երբեք չպտի ասեք, որ Հադրութն ու Շուշին հանձնվել է, պետք է ասեք կորցրել ենք, որտեվ հանձնածը հետ չես բերի, կորցրածը հետ կբերես, շատ մեծ իրավական ու քաղաքական ու փիլիսոփայական տարբերություն է ստեղ կա, որը դուք որպես ռևանշիստ ուժ, եթե այդպես ինեք ձեզ համարում, պետք է առաջինը արգել էիք, ասեիք այդ բառը չօգտագործեք, մի փակեք մեր հետ բերելու ճանապարհը։ Արձագանք։ Խաստորյան, ոչ միայն նրբանկատ չեք, բավական սանձարձակ հայտարարություններ եք անում, պարոն Եղոյան, հայտարարություններ, որով իբր փորձում եք ներկայացնել, թե իբր դուք գնահատական չեք տալիս, բայց իրական գնահատական տալիս եք, դուք ասում եք չեմ ուզում պիտակավորեմ, բայց հենց պիտակավորում եք ձեր իսկ խոսքերով, չպիտակավորը այդպիսի բան չի անում, դուք ուսումնասիրել եք միջազգային դիվանագիտություն, բայց ցավոք այդ կանոնի նրբությունը հիմա կիրառեցիք ուղիղ հակառակ իմաստով։ Երկրորդը, երբ խոսում ենք հայ-ռուսական այն համաձայնագրի մասին, որի հիման վրա փոխանցվել է, այո, թղթի վրա, և որը բոլշևիկները պետք է ապահովեին, թղթի վրա, ապահովեին, հակառակ, եթե պետք է ապահովված լիներ, էլ ինչ էին հանձնում իշխանությունը, հա, ամբողջ խնդիրը հենց այստեղ է, և սա կարևոր հիմք է հանդիսանալու մեր հետագա բանակցությունների համար Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, ասածը սա է։ Պարոն Մինասյան, հավանաբար դուք համարձակի նկատում եք, այլապես ես պետք է խնդրեմ, որ կորեկտության քոչ անեմ, որ մեր գործընկերների հետ ճիշտ բառապաշար օգտագործենք, պարոն Եղոյան, խնդրեմ։ Պարոն Մինասյան, ամենայն անկեղծությամբ եմ ասում, ես չեմ համարում, որ մեր առաջին հանրապետության հիմնադիր հայրերը, վարչապետ Համո Օհանջանյանը, Ալեքսանդրապոլի պայմանագիրը ստորագրած, որոնք ոմանք կարող են անվանել Գիտին Խամոյան կապիտուլացիոն ակտ, Ալեքսանդր Խատիսյանը, ես չեմ համարում, որ իրենք հողատուներ են, ես իսկապես չեմ համարում, բայց ասում եմ, եթե ձեր տրամաբանությամբ շարժվեմ, եթե ձեր տրամաբանությամբ,
պարոն Սաղաթելյանի տրամաբանությամբ շարժվեմ, կարամ ասեմ, եթե քաղաքական անհրաժեշտությունը լինի այս ամբյոնից ասելու, կարամ, բայց ես որպես պատմաբան ու որպես քաղաքական գործիչ այդպես չեմ համարում, սա մեկ։ Երկրորդը, դուք ինձ ստիպում եք, որ լավ, այդ մասին չասեմ, որտեվ դա այս ամբյոնից ասելու չի, որտեվ մեզ մենակ Հայաստանում չի որ։ Չհուսահատվեք, չվհատվեք, դուխներդ տեղը, գլուխներդ բարձր, որովհետև այո Հայաստանում կա ապագա, Հայաստանում ապագա կա, Արցախում կա ապագա, Արցախում ապագա կա, հայ ժողովուրդը ունի ապագա և մենք միասին կերտելու ենք ազատ երջանիկ և հզոր այդ ապագա։ Շնորհակալ։ Ես ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մենք այնուամենայնիվ պետք է խոսենք ապագայի մասին։ Ապագայի մասին այդ խոսակցության ամենակարևոր մասը Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորումն է։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ մենք քաղաքական հարց, որպես քաղաքական և ոչ թե ռազմական հարց, ուզում եմ բոլորիս ուշադրություն հրավիրել այս փաստի վրա, որպես բանակցային հարց, այո, պետք է դնենք Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի դեօկուպացիայի խնդիրը։ Մեծելի եմ ասում, մենք սա պիտի ձևակերպենք ոչ թե որպես ռազմական հարց, այլ որպես բանակցային քաղաքական հարց։ Եվ մենք պետք է հետևականորեն շարունակենք Լեռնային Ղարաբաղի համար անջատում հանուն փրկության բանաձևի իրագործումը, որովհետև դուք տեսաք, թե երեք կամ նախորդին ինչ իրադարձություններ տեղի ունեցան Ադրբեջանում։ Դա ուղղակի աներևակայելի մի բան է և կարծում եմ, մենք բոլոր ամբյոններից, բոլոր հնարավոր տեղերից պետք է հրավիրենք բոլորի ուշադրությունը, որ կարող են պատերազմի տառապանքների և զոհերի թանգարան բացվել մի երկրում, որը հայատյատության, ատելության ամենամեծ և ամենակարևոր դրսևորումն է։ Եվ սա ամենամեծ հիմքն է, որ մենք միջազգային հանրությանը ցույց դնենք Լեռնային Ղարաբաղի համար անջատում հանուն փրկության սկզբունքի կիրառելիությունը, որը մեր հետագա բանակցային գործընթացի առանցքը պիտի կազմի։ Հաջորդ խնդիրը, որը մեզ համար շատ կարևոր է, հարցն է, և մենք պետք է պատասխանենք, թե ինչպես է ապահովում մեր երկրի անվտանգությունը։ Պետք է արձանագրենք,